Բարի երեկո, սոմատոտրոպ կամ աճի հորմոն։ Այս հորմոնն անմիջական ազդեցություն ունի օրգանների, ոսկրերի եւ հյուսվածքների աճի վրա։ Թե ինչ այլ հետևանքներ կարող է ունենալ աճի հորմոնի դեֆիցիտը, մեզ կօգնի հասկանալ էնդոկրինոլոգ Սաթենիկ Մովսիսյանը։ Բարի երեկո։ Խնդրեմ։ Ինչ է իրենից ներկայացնում հորմոնների դեֆիցիտը։ Հորմոնի դեֆիցիտ կամ հորմոնի անբավարարություն նշանակում է տվյալ հորմոնի ոչ լիարժեք, ոչ բավարար ազդեցություն օրգանիզմում, որը կարող է պայմանավորված լինել ինչպես հորմոնի քանակի դեֆիցիտով, երբ ինչ-ինչ պաթոլոգիկ պայմաններում տվյալ էնդոկրին գեղձը չի արտադրում բավարար քանակի հորմոն, չի կարողանում օրգանիզմին ապահովել անհրաժեշտ քանակի հորմոնով, արդյունքում արյան մեջ ունենում ենք հորմոնի անբավարար քանակություն եւ անբավարար ազդեցություն։ Այնպես էլ կարող է հորմոնի դեֆիցիտ զարգանալ այլ մեխանիզմներով, երբ արյան մեջ ունենք բավարար քանակություն, նորմալ քանակություն հորմոնի, երբեմն նույնիսկ նորմայից էլ ավել քանակություն, բայց ինչ-ինչ մեխանիզմներով հորմոնի ազդեցությունը անբավարար է օրգանիզմում։ Այսինքն, հորմոնի դեֆիցիտ ասելով պետք չէ հասկանալ միայն հորմոնի քանակի դեֆիցիտը, կոնկրետ քանակական դեֆիցիտը։ Հորմոնի դեֆիցիտը ազդեցության դեֆիցիտն է հորմոնի, որը կարող է պայմանավորված լինել ինչպես անբավարար քանակով, այնպես էլ այլ մեխանիզմներով, որոնց դեպքում քանակի հետ արյան մեջ որևէ խնդիր չունենք։ Ինչի համար է պատասխանատու աճի հորմոնը։ Նշեմ, որ աճի հորմոնը կամ սոմատոտրոպ հորմոնը արտադրվում է գլխուղեղում տեղակայված փոքրիկ էնդոկրին գեղձի հիպոֆիզի կողմից, որը համարվում է էնդոկրին համակարգի կենտրոնական օրգան եւ որտեղ բացի աճի հորմոնից, բացի սոմատոտրոպ հորմոնից արտադրվում են նաեւ այլ հորմոններ։ Նախկինում կարծում էին, որ աճի հորմոնը օրգանիզմին անհրաժեշտ է միայն հասակ, այսպես ասած, հասակ ապահովելու համար, բայց հորմոնի հետագա հետազոտությունները ցույց տվեցին, որ դա այդքան էլ այդպես չէ, եւ իրականում շատ կարեւոր գործառույթներ ունի հորմոնը օրգանիզմում, շատ կարեւոր ֆունկցիաներ է իրականացնում եւ օրգանիզմում տեղի ունեցող շատ կարեւոր պրոցեսների է մասնակցում։ Աճի հորմոնը շատ մեծ նշանակություն ունի ոսկրային համակարգի ձևավորման հարցում։ Նպաստում է ոսկրի ուղղակի եւ անուղղակի այսպես մեխանիզմներով մասնակցություն ունի ոսկրի մոդելավորման եւ ռեմոդելավորման պրոցեսներին։ Շատ կարևոր է աճի հորմոնի մասնակցությունը շարակցական հյուսվածքի ձևավորման հարցում, մկանային զանգվածի ձևավորման հարցում։ Մկանին, այսպես ասած, ուշ հաղորդող հորմոնն է համարվում աճի հորմոնը, մասնակցում է օրգանիզմի բոլոր նյութափոխանակային պրոցեսներին՝ սպիտակուցային, ճարպային, ածխաջրային, մասնակցում է իմուն համակարգի ձևավորմանը։ Աճի հորմոնի ընկալիչներ շատ կան նույնիսկ գլխուղեղում, այսինքն գլխուղեղում տեղի ունեցող պրոցեսներում եւս աճի հորմոնը ունի իր նշանակությունը, մասնավորապես նպաստում է նյարդային գրգիռի, նյարդային իմպուլսի փոխանցմանը։ Այսպիսով բացի հասակ ապահովելուց աճի հորմոնը շատ այլ կարևոր նշանակություն եւ ֆունկցիաներ ունի օրգանիզմում։ Եկեք հասկանանք, թե ինչի կարող է բերել եւ հանգեցնել աճի հորմոնի դեֆիցիտը։ Եթե խնդիրը վաղ է ախտորոշվում, նշանակվում է ադեկվատ բուժում, հետագա հսկողությամբ եւ վիճակը պահվում է կոմպենսացված, այսպես կարող ենք որևէ խնդիր աճի հորմոնի անբավարարությամբ չունենալ։ Բայց եթե ինչ-ինչ պատճառներով չի կոմպենսացվում աճի հորմոնի անբավարարությունը, այսա արդեն ժամանակի, նույնիսկ տարիների ընթացքում բերում է բավականին լուրջ առողջական խնդիրների։ Բուժում չստացած մեծահասակները ունենում են մարմնի մանկական պրոպորցիաներ։ Այսա ամենավառ, այսպես, դրսևորում է աճի հորմոնի անբավարարության։ Ուզում եմ նշել, որ աճի հորմոնի անբավարարության դեպքում մարմնի մասերը, այսինքն մարմնի մասերը իրար նկատմամբ համաչափ են լինում, չենք ունենում օրինակ մեծ գլուխ, փոքր իրան կամ նորմալ չափերի իրան փոքր վերջույթներ, ոչ, մարմնի մասերը զարգանում են համաչափ, ուղղակի ունենում են փոքր մանկական պրոպորցիաներ, այսպես ասած գաճաճություն է զարգանում, տղամարդկանց մոտ համարվում է դա 130 սանտիմետր եւ ցածր հասակը գաճաճություն, կանանց մոտ 120 սանտիմետր եւ ցածր հասակը։ Շատ բնորոշ են մանկական դիմագծերը։ Բժշկության մեջ մենք սա անվանում ենք տիկնիկի դեմք, կուկլնելիցո։
բաշկի բարակությունն է բնորոշաճի հորմոնի անբավարարությունը։ Ունենում ենք շատ բարակ մաշկ, ցիանոտիկ, երբեմն այսպես դեղնավուն երանգով, կապտավուն կամ ցիանոտիկ երանգով, եւ բնորոշ է մարմարանման մաշկը։ Սա էլի մաշկի բարակության դրսևորում է։ Վաղ ի հայտ են գալիս ծերացման նշաններ, կնճիռներ, որոնք տվյալ տարիքին բնորոշ չեն։ Իսկ զարգացման հապաղումներ տեղի ունենում են։ Աճի հորմոնի անբավարարությանը ուզում եմ նշել, որ մտավոր խնդիրները բնորոշ չեն, բնորոշ է մանկական հոգեբանությունը միգուցե այսպես, բայց ոչ մտավոր ընդունակությունների հապաղում աճի հորմոնի անբավարարության դեպքում ոչ, չի դիտվում։ Ասացինք, որ մասնակցում են նյութափոխանակային պրոցեսներին աճի հորմոնը, այսինքն կունենանք նաև այդ պրոցեսներում խանգարումներ, ունենում ենք հիպերխոլեստերինեմիա, արյան մեջ խոլեստերինի մակարդակի բարձրացում, հիպերբիլիրուբինեմիա, գլյուկոզայի մակարդակի անկում կարող է դիտվել, որովհետև աճի հորմոնը համարվում է կոնտրինսուլյար հակաինսուլյար հորմոն եւ նրա ազդեցության նվազման ֆոնի վրա մեծանում է ինսուլինի ազդեցությունը, ինչը բերում է գլյուկոզայի անկման արյան մեջ եւ դրանով պայմանավորված արդեն կլինիկական դրսեւորումներ։ Հաճախակի գլխացավեր կարող են դիտվել, գլխապտույտներ, սրանք արդեն կենտրոնական նյարդային համակարգի կողմից դիտվող այսպես կլինիկական դրսևորումներ են։ Սա բնածին թե ձեռքբերովի խնդիր է։ Աճի հորմոնի անբավարարությունը կարող է լինել ինչպես բնածին, այնպես էլ ձեռքբերովի։ Իհարկե դեպքերի մեծ մասը բաժին ենք նում բնածին աճի հորմոնի անբավարարությանը, բայց ձեռքբերովի աճի հորմոնի անբավարարության դեպքեր եւս լինում են։ Ներարգանդային շրջանում հնարավոր է այն հայտնաբերել։ Հատուկ սկրինինգային հետազոտություններ, որոնք իրականացվում է հղիների շրջանում, որպիսի ներարգանդային կյանքում ախտորոշվի աճի հորմոնի անբավարարությունը, նման հետազոտություններ չի իրականացվում հղիության ընթացքում։ Որոնք են աճի հորմոնի դեֆիցիտի առաջացման պատճառները եւ ռիսկի գործոնները։ Առաջացման պատճառները, այսպես պայմանականորեն կարող ենք բաժանել երկու խմբի. պատճառներ, որոնք կբերեն բնածին աճի հորմոնի անբավարարության զարգացման եւ պատճառներ, որոնք կբերեն ձեռքբերովի աճի հորմոնի անբավարարության զարգացման։ Նախ ուզում եմ նշել, որ որոշ դեպքերում, մեծ մաս դեպքերում կարելի ասել, պատճառը ախտորոշել, հայտնաբերել այդպես էլ չի հաջողվում, սրանք կոչվում են իդիոպաթիկ դեպքեր, երբ պատճառը այդպես էլ չենք հայտնաբերում աճի հորմոնի անբավարարության զարգացման։ Պատճառներից, որոնք կբերեն բնածին աճի հորմոնի անբավարարության զարգացման, նշեմ գենային դեֆեկտները, այն գեների դեֆեկտները, որոնք պատասխանատու են աճի հորմոնի սեկրեցիայի համար, արտադրության համար։ Ռեցեպտորային դեֆեկտները գենետիկորեն պայմանավորված, պտղի հիպոֆիզի, այսինքն աճի հորմոն արտադրող օրգանի արատները, զարգացման արատները, հիպոպլազիա, ապլազիա, էկտոպիա, մոր հղիության ընթացքում տարած ինֆեկցիոն հիվանդությունները, սրանք բոլորը կբերեն բնածին, կարող են բերել բնածին աճի հորմոնի անբավարարության զարգացման։ Պատճառներ, որոնք կբերեն ձեռքբերովի աճի հորմոնի անբավարարության զարգացման, գանգուղեղային տրավմաները կարող են բերել, գլխի շրջանում կատարվող ճառագայթումը, որը իրականացվում է հիմնականում թերապևտիկ նպատակներով, հիպոֆիզի շրջանում առկա ուռուցքային գոյացությունները, որոնք իրենց աճով ճնշում են հիպոֆիզը եւ խանգարում աճի հորմոնի արտադրությունը, տվյալ հատվածում իրականացվող վիրահատական միջամտությունները, ելի որոշ հիվանդություններ, տուբերկուլյոզ, սիֆիլիս, գոնորեա, սրանք եւս կարող են հանգեցնել աճի հորմոնի անբավարարության զարգացման։ Ինչ ախտանշաններով եւ երբ է ի հայտ գալիս։ Աճի հորմոնի անբավարարությունը կարող է ի հայտ գալ կյանքի ցանկացած փուլում, այսպես ցանկացած տարիքում, ինչ վերաբերում է թե ինչ ախտանշաններով ի հայտ կգա, դա մեծապես հենց կախված է նրանից, թե երբ է ի հայտ գալիս աճի հորմոնի անբավարարությունը։ Եթե գործունենք բնածին աճի հորմոնի անբավարարության հետ, այս դեպքում ամենավառ, ամենացայտուն կլինիկական դրսևորումը հենց աճի եւ ֆիզիկական զարգացման հապաղումն է, ինչի կապակցությամբ էլ ծնողները երեխային տանում են բժշկի։ Ու այստեղ մի նրբություն եմ ուզում նշել, որ շատ տիպիկ է բնածին աճի հորմոնի անբավարարությունը եւ բժշկին միանգամից թույլ է տալիս մտածել, ենթադրել, որ միգուցե գործ ունենք աճի հորմոնի անբավարարության հետ, երբ ծնողը նշում է, որ գիտեք, երեխան ծնվել է շատ նորմալ քաշով, հասակով, մինչև 2-3, երբեմն նույնիսկ 4 տարեկան հասակը շատ նորմալ աճում էր, բացարձակ չէր տարբերվում հասակակիցներից, այո, սանդղակի սահմաններում էր նորմայի աճը եւ ֆիզիկական զարգացումը, այ 3 տարեկանից հետո կտրուկ դիտվեց
աճի եւ ֆիզիկական զարգացման հապաղում։ Սա արդեն թույլ է տալիս մտածել, որ միգուցե բնածին աճի հորմոնի անբավարարություն ունենք։ Ինչպես է ախտորոշվում։ Ինչպես ցանկացած հիվանդության, ցանկացած պաթոլոգիայի դեպքում աճի հորմոնի անբավարարություն ախտորոշելիս եւս շատ կարեւոր է հիվանդի առաջնային նախնական, այսպես զննումը բժշկի, որը արդեն շատ ինֆորմացիա է տալիս բժշկին եւ թույլ է տալիս մտածել, թե հետագա ախտորոշիչ քայլերի ռազմավարությունը, այսպես ճիշտ ռազմավարություն մշակել։ Եթե կա կասկած աճի հորմոնի անբավարարության, իրականացվում են պրովոկացիոն փորձեր, խթանիչ փորձեր, որոնց էությունը կանում է նրանում, որ օրգանիզմ, երբ որ ներմուծում են օրգանիզմ հատուկ խթանիչներ, այսպես ասած աճի հորմոնի խթանիչներ, որոնք նորմայում, եթե չկա սիկրեցիայի հետ խնդիր, աճի հորմոնի արտադրության հետ խնդիր, նորմայում պետք է բավարար քանակով խթանեն եւ արյան մեջ բավարար քանակով բարձրացնեն աճի հորմոնի մակարդակը։ Եթե խթանիչների ազդեցությամբ 10 նանոգրամ միլիլիտրից ավել աճում է արյան մեջ աճի հորմոնի մակարդակը, ախտորոշումը հերքվում է, այսինքն համարվում է, որ կոնկրետ սեկրեցիայով պայմանավորված աճի հորմոնի անբավարարություն չունենք։ Եթե 7 նանոգրամ միլիլիտրից ավելի քիչ քանակով է աճում արյան մեջ հորմոնի մակարդակը, ախտորոշվում է աճի հորմոնի սեկրեցիայի անբավարարություն։ 7-ից 10-ը համարվում է մասնակի, այսպես, անբավարարություն։ Արդյոք աճի հորմոնի դեֆիցիտը ազդում է կյանքի տևողության վրա։ Եթե չի կոմպենսացվում, բերում է տարբեր օրգան համակարգերի, այսպես ֆունկցիոնալ շեղումների, եւ որոշ ֆունկցիոնալ շեղումներ, այո, մասնավորապես սիրտանոթային համակարգի կողմից դիտվող ֆունկցիոնալ շեղումներ կարող են հանգեցնել նույնիսկ լետալ մահացու ելքի։ Որոնք են բուժման մեթոդները։ Բուժման աճի հորմոնի անբավարարության բուժման մեթոդ շարունակում է մնալ փոխարինող հորմոնալ թերապիան, որը իրականացվում է գենային ինժեներիայի միջոցով ստացված աճի հորմոնալ պրեպարատներով, հետագա պարտադիր հսկողությամբ եւ ելնելով տարիքային նորմաներից հնարավոր է կատարվի դոզավորման կոռեկցիա ժամանակի ընթացքում, պարբերաբար դոզան կոռեկցվի, այսպես։ Բայց բուժումը նշեմ, որ պետք է լինի նաև այսպես կոմպլեքսային, այսինքն բացի աճի հորմոնի պրեպարատներից, պետք է նաև վիտամինոթերապիա, պետք է խրախուսել ճիշտ ապրելակերպը, առողջ ապրելակերպը, եւ նշանակվում են նաև անաբոլիկ ստերոիդներ, որոնք ունեն սպիտակուցների սինթեզը խթանող, ներսացին էնդոգեն աճի հորմոնի սինթեզը խթանող ազդեցություն։ Եվ ինչ արդյունքներ են ունենում այս բուժումները։ Բուժումը կարող է լիարժեք արդյունք ունենալ, եթե նշանակվում է ժամանակին, այսինքն վաղ է նշանակվում եւ դեռևս հասցրած չի լինում օրգանիզմում որևէ այսպես շեղումների հանգեցրած լինի, վաղ բուժման դեպքում, վաղ ախտորոշման եւ բուժման դեպքում կարող ենք աճի հորմոնի անբավարարություն բացարձակ որևէ այսպես խնդիր առողջական չունենալ։ Բուժումը արվում է մինչև կա հստակ սահմանված տարիք, որ այս տարիքից հետո արդեն իսկ չի օգնի այս բուժման տարբերակները։ Երբ որ աճման զոնաները արդեն փակվում են, եւս մաքսիմում 2 տարվա ընթացքում բուժումը փոխարինող 16-ից 18 տարեկանից հետո հիմնականում բուժումը արդեն դադարեցվում է, հնարավոր է փոքրիկ դոզաներով զուտ որպես մետաբոլիկ ազդեցություն այսպես պահպանելու համար շարունակել նշանակել աճի հորմոնը։ Շնորհակալություն։ Ձեզ նույնպես շնորհակալ եմ։ ԱՄՆ կառավարության ֆինանսավորմամբ UNICEF-ի հետ միասին պատրաստել ենք հատուկ շարք ծնողների համար։ Այսօրվա մեր հաղորդման թեման՝ դեռահասների միջանձնային հարաբերությունները տանը, դպրոցում, բակում, խմբակներում։ Եվ այսպես հյուրընկալել ենք ծնողի դպրոց հասարակական կազմակերպության հոգեբան Տաթևիկ Աբրահամյանին եւ ԱԻՊ կրթական հիմնադրամի հոգեբարձուների խորհրդի նախագահ Արամ Փախչանյանին։ Բարի երեկո։ Ողջույն։ Բարև ձեզ։ Ինչ առանձնահատկություններ ունեն դեռահասի միջանձնային հարաբերությունները եւ ինչ դեր ունեն նրա կյանքում։ Այդ դեռահասների ընդհանրապես հարաբերությունների հարցը երևի ամենասուր կանգնողն է, երբ որ խոսում ենք իրենց ընդհանուր հոգեբանական զարգացման մասին։ Երբ որ անդրադառնում ենք բնույթին հարաբերությունների, շատ տարատեսակ կարող են լինել։ Կարող ենք խոսել այն մասին, որ երեխաները շատ հակվածություն են ունենում շրջապատում լինելու, եւ միևնույն ժամանակ իրենք կարող են միանգամից հենց նույն պահին փոխեն իրենց որոշումը եւ ցանկանան լինել միայնակ, ոչ մեկ իրենց չանհանգստացնի։ Այդ փոփոխությունը շատ կապված է լինում իրենց ընդհանուր
հուզական վիճակի հետ, որը որ գիտենք դեռահասների մոտ բավականին փոփոխական է լինում։ Եվ համապատասխան իրենց հուզականության փոփոխություններին կարող են փոփոխվել նաև միջանձնային կապերի մեջ մտնելու իրենց ցկտումները եւ ցանկությունները։ Հիմնականում բավականաչափ կենտրոնացած են լինում իրենց հասակակիցների հետ շփման վրա, ավելի քան տանը, ընտանիքի անդամների մեծահասակների, որը եւ բավականին հաճախ առաջացնում է ծնողների մոտ անհանգստություններ, որ այլևս ինձ հետ չի կիսվում, այլևս ինձ հետ չի խոսում, չեմ կարողանում գտնել ընդհանուր լեզու իր հետ։ Բայց այ երևի ավելի շատ վերաբերվում է իրենց զարգացման առանձնահատկություններին եւ տարիքի հենց յուրահատկությանը, որ առաջնային են դառնում հենց հասակակիցները եւ այսպես ասած ավելի ավտորիտար դիրք գրավում են հասակակիցները, քան մեծահասակներն են լինում։ Իսկ այս տարիքում հնարավորինս փորձում ենք կենտրոնանալ ուշադրություն դարձնել հարաբերությունների բնույթի վրա իրենց, բայց նաև ակնկալել, որ շատ փոփոխական են լինելու, շատ տարաբնույթ ցանկություններ կարող են ունենալ հենց շփման հետ կապված։ Պարոն Փախչանյան, ըստ ձեր փորձի, խնդրում եմ մի քանի բառով դուք եք կարծում։ Դե այդ տարիքում երեխան ընդհանրապես քայլող լաբորատորիա է, որ անդադար փորձեր է դնում ինքն իր վրա եւ շրջապատի վրա։ Դե դա շատ կարեւոր է այդ տարիքում, անվտանգ, դեռ ոչ այնքան ցավոտ, խաղային ձևաչափով կառուցել հարաբերությունների մոդելներ, պատկերացումներ, դա նաեւ բերում է արժեհամակարգի ձևավորման երեխայի մոտ, նա սկսում է հասկանալ ինչն է կարեւոր, ինչն է երկրորդական, ինչպես պետք է այլես կամ այն վիճակում զգալ, ապրել, վերապրել եւ այլն, այդ ամբողջականությունը կյանքի սկսվում է երեխայի համար սեփական, անձնական արդեն կյանքի, որտեղ միջև այդ տարիքը երեխան ծնողների մասն է, նա անջատված չէ ծնողներից որևէ կերպ, իր սեփական կյանքի զգացողություն չունի։ Այդ տարիքից սկսած իր սեփական կյանքը կառուցելու առաջին փորձը երեխան անում եւ բնականաբար վատ է անում, բազմաթիվ սխալներ է անում, բայց դա շատ լավ է, որ այդ սխալները երեխան գործում է, ոչ մի դեպքում պետք չի հիասթափվել կամ նեղվել նրանից, որ երեխան անդա սխալ բաներ է անում այդ տարիքում, դա պետք է լինի այդպես եւ դա շատ ճիշտ է։ Միջանձնային հարաբերություններում դպրոցը ինչ դեր ունի։ Դպրոցը պետք է լինի այն միջավայրը, որտեղ երեխան կարող է անվտանգ սխալվել։ Դպրոցը պետք է ազատ թողի երեխային գործելու եւ անընդհատ չարություններ անելու, սխալ բաներ անելու, որովհետեւ եթե երեխան դա չանի դպրոցում, դա կանի մի այլ միջավայրում, որտեղ արձագանքը արդեն նույնտեղ թե ասած արձագանքը, որ նա կստանա շրջապատից, որը իր համար բավարար կարևոր է, մեծահասակներն ավելի քիչ կարևոր են, փոքրերը ավելի կարևոր են, կարող է ստանալ այնպիսի արձագանք, որը իրեն ճիշտ չի ձևավորի կամ ճիշտ չակերտավոր, ճիշտ այն առումով, որ մենք ակնկալում ենք մեծես, որ կուզենայինք ինչպեսին ինքը լիներ, չէ՞։ Այդ արձագանքը չի ստանա, կստանա մի արձագանք, որը ոչ մեծ հետո դուր կգա ոչ իրեն։ Այնպես որ դպրոցը պետք է լինի արձագանքող միջավայր, որը անտարբեր չէ, բայց դրանից մեկտեղ չի պատժում, այլ անընդհատ ուղղակի ինչպես այդ սահմանը գտնել, որտեղ է ծնողների դերը, որտեղ է դպրոցի դերը։ Այդ սահմանը գոյություն չունի, դերերը բաժանել հնարավոր չէ, ծնողի դերը երեխայի զարգացման մեջ առավելագույնն է։ Ընդհանրապես օրենքներ, սահմանադրությունն էլ ասում է, որ ծնողն է պատասխանատու երեխայի կրթության համար, ոչ դպրոցը, ոչ էլ պետությունը, եւ մենք դա պետք է հստակ հասկանանք, եւ այն մարդու ձևավորումը եւ միջավայրի ձևավորումը, որտեղ այդ մարդը մեծանում է, փոքր մարդը, դա ծնողի պատասխանատվությունն է առաջնահերթորեն։ Այնպես որ ծնողը պետք է դպրոցի հետ համատեղ զբաղվի երեխայով, ոչ թե ծնող առանձին, դպրոց առանձին կամ ամբողջապես դպրոցը։ Սա համատեղ աշխատանք։ Եվ այն համատեղ աշխատանք։ Ինչ ռիսկեր կարող են լինել հասակակիցների հետ շփումներից։ Երևի կխուսափեի ռիսկեր բառից այս պարագայում, քանի որ ռիսկեր դեռահասների պարագայում կարող են առաջանալ բոլոր տեղերում։ Այսինքն իրենց բնույթից ելնելով, ինչպես նաև Արամը նշեց, իրենք ամեն ինչ են փորձելու ու ռիսկային իրավիճակների մեջ միշտ են ընկնելու։ Ու հատկապես նաև հասակակիցների հետ, երևի եթե ռիսկային այդ տարբերակով փորձենք առաջ գնալ, ռիսկային այն է, որ իրենք շատ կրկնօրինակում են հասակակիցների վարքը։ Ու ընդ որում ավելի մեծ միտում ու ցանկություն կա կրկնօրինակելու բացասական վարքագիծը, քանի որ հեշտ է կրկնօրինակել բացասականը, բացասականով մեր դիրքը շատ արագ է փոխվում, մենք կարող ենք միանգամից ուշադրությունը գրավել մեր վրա, ինչը որ դեռահասների համար առաջնային ու կարևոր գործոններից մեկն է հանդիսանում։ Իրենք կարողանում են այդ վարքը վերցնել, ու այդ վարքով ստացվում է, որ այն փորձառությունը, որը որ իրենք պետք է ունենային, այդքան էլ արդյունավետ չի գնում։ Մյուս երևի խնդիրներից մեկը այստեղ հանդիսանում է այն, որ դեռահասները ցանկանալով լինել ավելի լավ, ավելի ընդունելի իրենց հասակակիցների համար, կարող են սկսել փորձարկել տարատեսակ վարքի ձևերը, անել բաներ, որոնք որ իրենց ընտանիք
կյանքի իրենց դաստիարակության արժե համակարգի մեջ իրականում չի մտնում, բայց քանի որ հասակակիցները դա գնահատում են, քանի որ հասակակիցների համար դա շատ կարևոր է, իրենք դա կարող են միանգամից փորձարկել, իրենք կարող են դա անել։ Արձագանքը պետք է լինի այնպիսին, որպեսզի երեխան սովորի ինքնին վերլուծել եւ ինքնի սեփական քայլերը ճիշտ գնահատել։ Մենք հիմնականում պետք է տանք այնպիսի արձագանք, որը երեխային ուղղորդում է դեպի իր համար կարևոր իմաստներ։ Առանց իմաստի ուղղակի արձագանքել, այսպես չի կարելի արձագանք անիմաստ է։ Երեխան դա ընդամենը կրսի եւ կան ուղի հակառակը։ Իմաստավոր է այն արձագանքը, որ ասում է, տես, սա քեզ համար կարևոր է, այո, ուզում ես, չէ՞ այսպես լինի, այո, տես հիմա այսպես անում ես, սարսրան բերում է, ոչ, այդ դեպքում արի ես քեզ օգնեմ, որ վաղ դու դա չանես։ Ոչ թե դու վաղը մի դա մի արա, որտեղ երեխան իր կամային հատկանիշներով այդ տարիքում դարձյալ իր փորձարարական ակտիվությամբ ի վիճակի չի լինի վաղը խոստանալ, վաղը չի անել ու վաղը չաներ, նորից անելու է նույն սխալը, նորից նույն բանը կրկնելու է, իրեն պետք է օգնել, որ ինքը գնալով դադարի դա անել, ջան գործադրելով, կամային հատկանիշներ ձևավորելով, եւ դա ժամանակ է պահանջում, դա մի վարկյան կամ միանգամից չի լինի։ Նաեւ չեն կարող չխոսել ծնողների դերի մասին, հա, այս հարցերում։ Ծնողները առաջնային են միշտ երեխաների կյանքում, այս պարագայում էլ իրենց դերը մնալու է առաջնային։ Ուղղակի դեռահասների պարագայում շատ զգոն զգուշ պետք է լինել այն տեսակետից, որ չվանենք երեխային մեզնից։ Ինչպես նաև Արամը նշեց, մենք թույլ ենք տալու, որ իրենք անեն։ Այսինքն, այն որ ես այդ փորձառությունը որպես ծնող ունեմ, բավարար չի երեխայի համար, որ ինքը համոզվի, որ այդ իրավիճակում այս կամ այն կերպ ինքը չպետք է վարվի։ Լինելու են իրավիճակներ, որ ինքը փորձելու է, ցանկանալու է փորձել, համոզվի, որ սխալ էր, ու հետո մենք որպես ծնող պիտի լինենք այն ընդունող տեղը, որը պատրաստ է իր սխալով երեխային հետ ընդունել, իր հետ քննարկել, խոսել, ցույց տալ, որն էր այդ իրավիճակում խնդիրը, դժվարությունը, իրեն հարցնել ըստ իրե ինչ չստացվեց, ինչը չգնաց այնպես, որ իր ուզածով ամբողջությամբ լիներ։ Այսինքն, երբ որ մենք դառնում ենք որպես ծնող այդ իրավիճակում վերահսկող մարմին, որը որ անընդհատ երեխային պետք է ասի, այս սա է ճիշտը, դու այսպես արա, իրենք սկսում են դա չուզել, իրենք սկսում են չուզել մեր հետ շփվել, որովհետև ստացվում է մենք պարտադրում ենք երեխաներին մեր կյանքի փորձը, որը որ այս իրավիճակում ակտուալ չի, իրատեսական չի, իրենց համար ընդունելի չի։ Այդ պատճառով թողնենք երևի, որ երեխաները իրենք իրենց փորձառությունը ունենան, բայց միևնույն ժամանակ լինենք այնքանով ներկա իրենց կյանքում, որ կարողանանք ուղղորդել, աջակցել, ցույց տալ այն տեղերը, որոնց վրա որ ավելի շատ ուշադրություն պետք է դարձնենք։ Կարծում եմ ամենադժվարը հենց այդ սահմանը գտնելն է ծնողների համար։ Ավելացնեմ, եթե կարելի է, ոչ միայն գտնելը, այդ սահմանը պետք է սահմանել։ Ծնողի դերը սահմանները գծելն է եւ խաղի պայմանները հստակ ձևակերպելն է։ Երեխաները դրա կարիք ունեն։ Երեխաները ի վիճակի չեն ինքնուրույն իրենց սեփական կանոնները կյանքի ձևակերպել։ Իրենք դրանում մեծ ասակների կարիք ունեն միշտ, դա ծնողն է եւ ուսուցիչն է։ Եվ եթե դուք թողում եք երեխաներին, որ իրենք ինքնակազմակերպեն, երեխաները դրանից երջանիկ չեն դառնում։ Հակառակ, երբ ծնողները ճիշտ կազմակերպում են երեխաների կյանքը, երեխաները շատ երջանիկ են դառնում։ Այնպես որ եւ երեխաները հարգում են ծնողների դրած կանոնները հենց այն պատճառով, որ դրանք իրենց կյանքը հեշտացնում են, ավելի հետաքրքիր են դարձնում, իրենց համար ավելի պարզ են դարձնում որոշումների կայացումը, քան դեռ իրենք փորձ չունեն որոշումներ կայացնել։ Եվ ամենակարևորը, կազմակերպում են իրենց ժամանակը, որովհետև մեծ ասակ մարդիկ էլ դրա կարիք ունեն։ Մենք մեր ղեկավարներից ակնկալում ենք, որ մեր ժամանակը կազմակերպեն, որպեսզի մենք իմանանք ինչ անենք այս կամ այն պահին, չէ՞։ Նույնը երբան ակնկալում է ծնողից, բայց այդ կազմակերպումը պետք է լինի ոչ թե պարտադրողական, այլ համագործակցական սկզբունքով։ Մենք պետք է այդ պայմանավորվենք, օգնենք իրեն, որպես ինքն էլ հետո սահմանները։ Եվ այլ իր հետ գծենք սահմանները, պայմանավորվենք դրան շուտ։ Իրենք մեկը խախտելու են։ Միևնույն է, իրենք ձգտելու են ամենակ, ինչպես եւ մենք, բայց երեխաները հենց այդպես են աճում։ Իրենք աճում են դառնալով ավելի ինքնուրույն, խախտելով այն սահմանները, որ մենք իրենց համար գծել ենք, դա շատ լավ է, դա ճիշտ է։ Մենք դա պետք է տեսնենք եւ օգնենք իրենց ճիշտ նոր սահման գտնել, որպեսզի ես չվտանգենք, բայց միևնույն ժամանակ իրեն զարգացման եւ աճի հնարավորություն։ Ու այստեղ շատ կարեւոր է լինում այդ փորձառությունը սկսել հենց իրենց հետ հարաբերություններից։ Այսինքն ոչ թե մոդելավորենք այն, թե դու ինչպես պետք է շփվես քո ընկերների հետ, այլ մենք իրար հետ, ես ու դու, որպես մայր երեխա, հայր երեխա, իրար հետ ո՞նց ենք շփվում, ինչ առանձնահատկություններ ունենք, ո՞նց եմ ես օրինակ որպես ծնող ծառայում շփման մեջ իմ երեխային։ Արդյոք ես ասում եմ, վիճում եմ օրինակ ամուսնուս հետ ու փակում եմ բոլոր թեմաները, թե գնում եմ քննարկման, դրանով իսկ ցույց տալով, որ ցանկացած վիճաբանություն կարելի է օրինակ լուծել քննարկման կամ խոսքի միջոցով։ Լավ, դերահասները միմյանց հետ ինչ խնդիրներ կարող են ունենալ եւ այստեղ ծնողի դերը ինչպիսին պետք է լինի։
Տերահասները իրար միջև շատ, շատ տարբեր։ Սկսած նրանից, որ մեկի նստելու ձևը ինձ դուր չէր եկել, վերջացրած անձնային առանձնահատկություններով խնդիրներ կարող են ունենալ, կամ են առաջանալ։ Այս բարակայում ծնողի դերը նորից, եթե կրկնվենք, չի լինելու այն մասով, որ ինչն էր ճիշտ տարբերակը շփվելու։ Ավելի լավ կլինի փորձել երեխայի հետ քննարկել ինչ տեղի ունեցավ։ Ինչի հենց այդ պահին, հենց այդ մարդը, ոնց ստացվեց, որ վիրավորեցիք իրար, որտեղից էդ սկսվեց, կարող ես փորձել հասկանալ ինչներ պատճառը, ինչու ես հենց իր հետ խնդիրներ քեզ մոտ առաջանում։ Կարևորը, որ չփորձենք լուծում տալ խնդիրներին ու չփորձենք մի անգամից հենց առաջին քննարկման ժամանակ ասել, այ գիտես վաղը, որ գնաս անպայման իրա հետ չխոսես, իրա կողքը չնստես, իրեն կանտեսես, չխոսես իրա հետ, ու ամեն ինչ կարևորին։ Ինչի համար ենք գտնում մեղավորին։ Հա, գտնում ենք մեղավորին, որ մեղադրենք, ասենք, այ ինքն էր մեղավոր, կամ իմ երեխային ասեմ, այ դու ես մեղավոր։ Նպատակը որն է այստեղ մեղավորին գտնելու։ Եթե ուզում ենք վերջնարդյունքը լինի, որ ինչ որ մեկը ասի, երեխաներից մեկը մեղավոր էր, ապա մանգանք, բայց ինձ թվում է, ոչ դաստիրակության մեջ, ոչ մանկավարժության մեջ մեր վերջնանպատակը դա չի։ Մեր նպատակը ավելի շատ այն է, որ սովորեցնենք առողջ կապ հաստատելու առանձնահատկությունները երեխաներին։ Կարևոր չի որտեղ ով էր մեղավորը, ով էր առաջինը սկսեց այս ամեն ինչը։ Կարևորը ոնց առաջ գնաց ու հետո մենք ոնց ենք իրար հետ շփվելու, ինչ կապ ենք ստեղծելու։ Հետաքրքիր է, թե դպրոցում ինչպես է կարձագանքում, հա, երեխաների այդ խնդիրները լուծելու դեպքում։ Հենց այնպես, ինչպես Տաթևիկ ասաց, որ մենք ձգտում ենք ամեն դեպքում ունենալ միջավայր, որտեղ չկան դատավորներ եւ ոստիկաններ։ Իսկ կան մեղավորներ։ Հետաքրքիր է իսկապես։ Ամեն երեխան, ամեն չկա դրվակ, եթե ինչ-որ բան սխալ է գնացել կամ վատ է պատահել, չկա դրվակ, որից ամեն երեխան սովորելու բան չունի իր համար, թե ինչ է ինքը կարող էր արել ավելի լավ, ավելի ճիշտ։ Անկամ եթե մի քանի մի խումբ երեխաներ մի երեխային հետապնդում են, նեղում են եւ այլն, անկամ այդ դրվագում կարծես թե զուտ հուզական տեսակետից դու ուզում ես կանգնես այն երեխայի կողքը, որը ճնշված է, չէ՞, եւ նացածների մեղադրես, բայց այստեղ է պետք է շատ զգուշ լինել, որովհետեւ երեխաները շատ այդտեղ չեն գիտակցում ինչ են անում։ Եթե դու մի մարդ, որ չի գիտակցում, անել երեխա, դառնում է մեղադրյալ, իր համար դա չի բերում որևէ գիտակցության, բացի նրանից, որ վաղը միշտ պետք է ուղղակի դա թաքցնի։ Այնպես որ դպրոցում պետք է կարող լինել միայն մի միջավայր, փոխադարձ վստահության միջավայր։ Իսկ որպես լինի փոխադարձ վստահություն, մեծահասակը դպրոցում երեխայի համար պետք է լինի ոչ թե դատող եւ պատժող, այլ աջակցող, ընկեր, որը միշտ իրեն հասկանում է, որը ամեն դեպքում իրեն հասկանա, անկամ ինքը ահավոր բան արեց, իրեն կհասկանա, որտեղ չհասկանալ ամենավատ բանն է, որ կարելի անել։ Եթե ուսուցիչ ասում է, չեմ հասկանում ինչու եք այսպես անում, այդ ուսուցիչը այդ պահին իր ամենամեծ մանկավարժական սխալն է թույլ տալիս, չի կարելի նման բան ասել երեխանին, հակառակը, պետք է ասել, օգնեք ինձ հասկանամ։ Ինչու են այսօր դերահասները փորձում շփվել համացանցով։ Համացանցը դերահասի համար ինչքան է կարող հիմա տարօրինակ հնչի, բայց ապահով տեղ է։ Ինչով է ապահով, քանի որ ես գտնվում եմ շատ պաշտպանված վիճակում, երբ որ ես էկրանով այս կողմ եմ, ես ներգրաված չեմ անմիջականորեն այդ զրույցի խոսակցության մեջ։ Այսինքն ես հուզականորեն կարող եմ ինձ պաշտպանել նախային տեսակետից, որ ես ժամանակ ունեմ մտածելու ինչ ասել այդ պահին, ինչպես խոսել, ինչպես ներկայանալ, ինչ ասել, որ ավելի ընդունելի լինել։ Հաջորդը դերահասների համար ինքը հուզականորեն հնարավորինս պասիվ տեղ կարող է լինել։ Այսինքն ես վերահսկում եմ, ինչ եմ ես պահին ասում։ Ուզում եմ բարկանալ, որոշում եմ ինչպես բարկանալ։ Ուզում եմ ուրախ լինել, որոշում եմ ինչքանով ես կարող եմ ուրախ լինել։ Ինչը իրենց համար կայունության հստակ զգացողություն է փոխանցում։ Բացի դրանից համացանցում երևի ոչ մեկից համար գաղտնիք չէ, մենք այնտեղ կարող ենք ներկայանալ յուրատեսակ, ցանկալի, առանձնահատուկ կերպարով, որը միգուցե մեզ կյանքում այդքան էլ բնորոշ չի, բայց մենք կցանկանայինք, որ մեզ այդպես ընկալեն։ Իսկ դերահասի համար այն, թե ինչպես են իրեն ընկալում մյուսները, առաջնային դեր ունեցող գաղափարներից է։ Եվ արդյոք պետք է պայքարել սրա դեմ, թե թողնել երեխաները իրենց կոմֆորտ զոնայում զգան։ Ինչպես ամեն ոլորտում, մենք պետք է ոչ թե երեխաներին ինչ-որ բանից պաշտպանենք, որտեվ դա անիմաստ է, վաղթուշ երեխան դրա ազդեցության տակ հայտնվելու է, որքան ավելի վատ պատրաստված լինի, այնքան ավելի ցավոտ կլինի իր համար։ Այլ հակառակը պետք է սովորեցնենք եւ ուղղորդենք, եւ ընդհանրապես բանալին երեխային անվտանգ միջավայրում պահելու, երեխայի մասին տեղեկացված լինելն է, ոչ թե երեխային արգելելն է։ Իսկ տեղեկացված լինել համար մի բան է պետք, վերստին կրկնեմ այդ միտքը, որ երեխան պետք է ուղղակի մեզ վստահի, չվախենա մեզ վստահելուց։ Ինքը ամեն բան չի, որ մեզ ասելու է, բայց թող ինքը որոշի ինչ գաղտնիք պահի
իսկ ինչը վստահի։ Եվ երեխան հավատացեք ինքը գիտակցի, որտեղ դեռ անվտանգ է, եւ ինքը կարող է գաղտնիք ունենալ փոքրիկ, իսկ որտեղ արդեն իսկ վտանգավոր եւ նա պետք է դիմի։ Ամենավտանգավոր պահն այն է, որ երբ որ երեխաները վախենալով մեծ ասակների վերաբերմունքից, պատժից կամ զայրույթից սկսում են թաքցնել վտանգավոր բաներ։ Գիտակցի որ դա հենց վտանգավոր է, հենց այդ պատճառով պետք է թաքցնի, այստեղից են սկսում մեծ վտանգները։ Եվ դա ընդհանրապես ծնողի վարքագծից է գալիս, իր վերաբերմունքից երեխայի նկատմամբ, իր երեխայի հետ հաստատած հարաբերություններից, թե ինչպես դա կընթանա։ Իսկ այսօր նայելով, դիտելով, ծնողները ավելի շատ ընկերներ են իրենց երեխաների համար, թե ոչ։ Մեծամասնությունը։ Կարող եմ ասել, երևի ձգտում կա լինելու ընկեր, որտեղ ուրիշ տարբերակ չունենք։ Եթե առաջ կար այդ տարբերակը, որ կարող ենք լինել ավելի վերահսկող ծնող, ով որ հստակ կուղորդեր կտար ճանապարհը եւ երեխաներն էլ կվերցնեին, այս պահին մի քիչ այդքան ենթարկվող երեխաներ չունենք եւ ծնողները այլ ընտրանք չունեն, քան լինել ընկեր իրենց երեխային։ Ավելացնելու ինչ որ բան ունեք։ Ես կասեի, որ նույնը նաև հիմա դպրոցում է, ուսուցիչներն էլ վերագիտակցում են իրենց դերակատարում, ասենք նախկինում մենք համարում էինք իմ մանկության տարիներին, ուսուցիչները ընդհանրապես չեն ուտում եւ չեն քնում։ Իսկ հիմա մենք ուսուցիչներին, երեխաները ուսուցիչները բավականին սերտ ամիջական շատ ընկերային հարաբերություններ են կարողանում հաստատել, դա շատ ոգևորիչ է։ Ու դա է ճիշտ ճանապարհը իրականում։ Նաև մենք տեսնում ենք, որ ժամանակակից հասարակությունը այնպես է կառուցված, որ տարիքային տարբերությունը այն առումով, թե մարդը ինչ մասնակցություն է ունենում հասարակական կյանքում, տնտեսական կյանքում, այլևս այդքան մեծ չէ, ինչպես նախկինում։ Եթե նախկինում պետք է տարիներ անցնել, միջև ինչ-որ բանի հասնել, հիմա դու կարող ես շատ երիտասարդ տարիքում արդեն ինչ-որ բան ունենալ, շատ երիտասարդներ անգամ դպրոցում այնպիսի աջակցություններ են գրանցում, որոնց մասին իրենց ծնողները այդ տարիքում չեն կարող հերազել, այնպես որ իրավիճակն է փոխվել նաև, ամեն բան է փոխվել, դրա պետք է ճիշտ արձագանքել։ Ավելացնեմ նաև, որ իմ պատկերացմամբ այդ ընկերային հարաբերությունները այնպես որ դա միայն ծնողի ընտրությունն է, երեխաներ պետք է ընտրի, երեխաներ պետք է ուզենա, այնպես որ ծնողը ոչ միայն պիտի ուղղակի որոշի լինել ընկեր, այլ պետք է ճանա լինել ընկեր, պետք է ձգտի ամեն կերպ, եւ այստեղ իմ կարծիքով գաղտնիքը սերն է, ուղղակի պետք է իսկապես սրտան սիրել երեխային, եւ այդ սերը պետք է իր մեջ պարունակ եւ հանդուրժողականություն եւ ուշադրություն եւ ոգեվորություն։ Եթե դու որպես ծնող ծայրեղ հետաքրքրված ես, թե այս խաղի 9-րդ մակարդակում երեխան ոնց է հաջողացրել թռնել այդ փոսի վրայով, եւ այնքան էս իրեն հարցնում, որ ինքը արդեն հոգնում է քեզ պատմել, դու դրանով դառնում ես իր ընկեր։ Իսկ եթե դու անտարբեր ես եւ անտեսում ես երեխայի ոգևորությունները, դու իրեն ընկեր չես դառնա եւ վերջ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ինչպես բոլոր հարաբերություններում, այնպես էլ երեխաների հետ, սերը ամենակարևորն է։ Առողջ եղեք, կհանդիպենք։